Եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Տեղի ունեցել մարզխորհրդի հերթական նիստը, օրակարգային 3 հարց եւ 1 հայտարարություն, սեփական եկամուտների հավաքագրում, վերջին զանգի կազմակերպում եւ գյուղատնտեսական աշխատանքներ։ Քննարկված բոլոր հարցերի կարևոր մանրամասները ներկայացնում է Սալքիս Գոգորյանը։ Ինչ մարզխորհրդի նիստ առանց սեփական եկամուտների հավաքագրման մասին խոսելու, իսկ եթե սեփական եկամուտներ ուրեմն զեկուցողը Լոռու մարզպետարանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևա Քովանիսյանն է, նրա ներկայացրած թվային տվյալներից է կախված համայնքների զարգացումը, իսկ այդ թվային տվյալները ձևավորվում են հենց նույն համայնքների շնորհիվ, այն որ առաջընթաց կա սեփական եկամուտների հավաքագրման առումով, դա գաղտնիք չէ, բայց ժամանակները փոխվում են, պահանջները եւս, պետք է ավելին անել եւ հասնել 100% հավաքագրման։ Նախորդ տարվա համեմատ նույն ժամանակահատվածում եկամուտների աճը կազմել է 108.3%, հավաքագրումն ապահովվել է 98.5%-ով։ Սա իհարկե լավ է, բայց եթե համայնքները վերցնում ենք առանձին-առանձին, տեսնում ենք, որ խնդիրներ դեռ կան։ Լոռու մարզի 52 համայնքի հավաքագրումը նախորդ տարվա նկատմամբ նվազել է։ Մարզի 10 համայնքներում ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կազմել է 60%-ից ցածր, մինչև 50% հավաքագրում ունի 6 համայնք, տեղեկացրեց Սևա Քովանիսյանը։ Վերջինս տեղեկացրեց նաև, որի տարբերություն հավաքագրումների մայիսի 1-ի դրությամբ աշխատավարձի պարտքեր մարզում չկան։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը անդրադառնալով հավաքագրման ցուցանիշներին համայնքապետերին կոչ արեց առավել նախաձեռնող և հետևողական լինել։ Ամեն անգամ խոսում ենք այս մասին։ Ասում եմ, ամսվա ընթացքում գոնե 3 անգամ պիտի մուտք ապահովենք, որովհետև այնինչ բազաներ մենք տեսնում ենք, միանգամից այդ նույն բազաները ֆիքսվում է նաև տարածքային կառավարման նախարարությունում։ Եվ հստակ երևում է, տվյալ համայնքի ղեկավար ամսվա քանի օրն է աշխատում գոնե սեփական եկամուտներով։ Հիմա գյուղատնտեսության մասին խոսափողի մոտ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետն է։ Նա նախ տեղեկացրեց, թե մարզին այս տարի որքան և ինչ է տրամադրվել գյուղատնտեսական աշխատանքներն իրականացնելու համար, ապա նշեց, որ այս տարվա գարնանացանը նախորդ տարվա համեմատ նախատեսվել է ավելացնել շուրջ 2000 հեկտարով։ Հակոբյանը նշեց նաև, որ հայտնի են ցրտահարությունից տուժած համայնքների անունները ու վնասի չափը։ Վնասներ են կրել Ճոճկան, Մեծայրում, Շնող, Հաղպատ, Օձուն և Աքորի համայնքների այգի։ Վնասների հետևանքները մեղմելու նպատակով կառավարության կողմից հողօգտագործողներին անհատույց տրամադրվել են Ծմերուկի, Լոլիկի և Վարունգի սերմեր։ Բոլոր համայնքների ղեկավարներին, ովքեր 2013 թվականի աշնանացանի համար ստացել են աշնանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացու, առաջարկում սկսել ստացած սերմացուների գումարների հավաքագրման և մուծման աշխատանքները։ Հիմա մարզխորհրդի թոփ թեմայի մասին աշակերտները դպրոցը պետք է ավարտեն հավասար պայմաններում, սա մարզպետ Արթուր Նալբանդյանի կարծիքն է, բայց ինչպես երևում է, որոշ դպրոցներում չեն գիտակցում հարցի էությունը, սրահների վարձակալում, ճոխ երեկույթների ու ցերեկույթների կազմակերպում, թանկարժեք հագուստներ ու նվերներ և այլն, մի խոսքով այս ամենին շատ հաճախ վերջին զանգ են անվանում։ Իսկ ահա պատասխանատուների կարծիքով շեշտը պետք է դրվի ոչ թե ճոխության ապահովման, այլ հուզական կողմի վրա, դրամահավաքները դպրոցներում արգելվում են, սայի գիտություն ինչպես համայնքապետերի, այնպես էլ դպրոցների տնօրենների ու առավելապես ծնող կոմիտեների։ Յուրաքանչյուր ավարտական հանդես, վերջին զանգի յուրաքանչյուր միջոցառում ուրույն և անջնջելի հետ պետք է թողնի աշակերտների հիշողության մեջ և չպետք է վերածվի սովորական խնջույքի և խրախճանքի։ Մինաս Սայեդյանը անդրադարձավ նաև դպրոցական խորհուրդների գործունեությանը, նշելով, որ դպրոցների մեծ մասում այդ խորհուրդները ձևական բնույթ են կրում, անգամ նիստեր չեն գումարվում, շատ հաճախ տնօրենների համար փաստաթղթեր վավերացնելու գործիք են ծառայում, խորհուրդները կազմելիս հարֆի չեն առնվում անդամների ինտելեկտուալ կարողությունները, ինչը ևս իր բացասական հետևանքներն է ունենում նրանց գործունեության արդյունավետության վրա։ Առաջիկայում այս խնդիրը լուրջ կուսումնասիրվի, մինչ այդ պատասխանատուները հետևություններ անելու ժամանակ ունեն, շուտով կհայտարարվի ընտանիքի տարի և կհաստատվի միջոցառումների ցանկը, դրան պետք է մասնակցեն բոլոր մարզերն ու մարզերի համայնքները։ Վերջիններս պետք է հանդես գան իբրև համակատարողներ, վարչության պետը կոչ արեց ակտիվ մասնակցություն ունենալ միջոցառումների կազմակերպման գործում։ Վերջում արդեն հայտարարությամբ հանդես եկավ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը, վերջինս տեղեկացրեց, որ 5-րդ հրատապ ծրագրի իրականացման հետ կապված նախագծանախահաշվային աշխատանքները որոշակի փոփոխություններից հետո ամբողջությամբ ավարտված են, առաջնահերթությունը տրվել է ճանապարհ
շինությանը եւ դպրոցաշինությանը։ Ինչ վերաբերում է 5-րդ հրատապում ընդգրկված միուս ծրագրերին, որոնք նախապես ընդգրկված են եղել, ապա դրանք կտեղափոխվեն հաջորդ փուլ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարսպետարանի ժամ։ Հայաստանում տեղական ինքնակառավարման համակարգում կանանց արդյունավետ մասնակցության կարողությունների զորացում ծրագրի շրջանակներում Լոռու մարզպետարանում տեղի ունեցել մարզային համաժողով, որն անցկացվել է համասարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի կողմից, տարածքային կառավարման նախարարության հետ համագործակցությամբ եւ Լոռու մարզպետարանի աջակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում եւ իրականացվում է Եվրոպական միության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից։ Լիա Գումարնիստին, որին ներկա եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մասնակցել են մարզի ինչպես գյուղական, այնպես էլ քաղաքային համայնքների կառավարման ոլորտի կին աշխատակիցներ։ Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմիներում կանանց ներգրավվածության մակարդակը բավականին ցածր է, 10%։ Կառավարության որդեգրած քաղաքականությունը, ըստ որի պետք է մինչև 2015 թվականը հանրապետությունում համայնքի ղեկավարների թվում կանանց ներգրավվածությունը հասնել առնվազն 10%-ի, փաստորեն ոչ միայն չի իրականանում, այլև որոշ մարզերում նաև հետընթաց կա։ Այս առումով Լոռու մարզում վիճակագրությունը համեմատաբար բարվոք է։ Մարզում ունենք 98 կին ավականու անդամ, համայնքապետերի ու աշխատակազմի ղեկավարի պաշտոն ևս կանայք կան։ Իր խոսքում նշել է համասարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի Լոռու մարզային կենտրոնի ղեկավար Արմենուհի Գյուրեղյանը։ Ծրագիրը իրականացվում է արդեն 3 տարի եւ դրական տեղաշարժեր արդեն իսկ նկատվում են, կարծում են նախաձեռնողները։ Շարունակում ենք թողարկումը։ Ուզում եմ ապրենք, գործենք, արարենք իմ հայրենիքում։ Ուզում եմ բազում հրաշքներ լինեն իմ հայրենիքում։ Ուզում եմ, որ գան բոլոր հայրը, գան տունը հայոց, ու մեծ տոն լինի, խինդ բերկրանք լինի իմ հայրենիքում։ Սա հատված է այն դպրոցական շարադրությունից, ով Լոռու մարզպետանի հայտարարած «Իմ հայրենիք» թեմայով շարադրությունների աննախադեպ մրցույթի հաղթողն է։ Ամփոփվել է մրցույթը եւ ներկայացված 150 աշխատանքներից ընտրվել են լավագույն 10-ը։ Դրանց հեղինակներին պատվոգրեր, դրամական պարգևներ ու նվերներ է հանձնել Լոռու մարզպետը։ Ամիսներ առաջ, երբ քննարկվում էին 2014-ի անելիքները, Լոռու մարզպետը հայտարարեց. «Մեծ նշանակություն է տրվելու երեխաների ռազմահայրենասիրական դաստիարակությանը»։ Աշխատանքային խորհրդակցություններից մեկի ընթացքում էլ Արթուր Նալբանդյանը տեղեկացրեց, որ մարզում ու Հայաստանում առհասարակ առաջին անգամ պետք է անցկացվի շարադրությունների մրցույթ «Իմ հայրենիքը» թեմայով։ Կրթության վարչությանը հանձնարարվեց հստակեցնել պայմաններն ու հայտարարել մրցույթի մեկնարկը։ Այդպես էլ եղավ, շարադրությունների մրցույթին կարող էին մասնակցել Լոռու մարզի բոլոր դպրոցների 8-12-րդ դասարանի աշակերտները։ Այս ամենի կողքով անտարբեր չանցան նաև համապատասխան նախարարությունները։ Մրցույթի անցկացմանն աջակցեցին նաև կրթության և գիտության ու պաշտպանության նախարարությունները։ Անցած շաբաթ արդեն հասունացել էր ժամանակը ամփոփելու մրցույթը։ Մինչ կհայտարարվեն լավագույնների անունները, հարթակից խոսեց սրբազան առաջնորդը. «Չկա ավելի լավ գործ, քան հայրենասիրություն քարոզելը. դա իմ ամենասիրելի գործն է», ասում է Գուգարաս թեմի առաջնորդը։ «Իմն է այս երկիրը, իմն է այս ժողովուրդը, իմն է այս պետականությունը, իմն է այս եկեղեցին, իմն է այս մշակույթը, իմն է այս այն ամենը, ինչ ազգային է, իմն է»։ Տեսնու եք, որտեղից ենք սկսում և ուր ենք տանում երեխային։ Այսպես պետք է կրթել երեխային։ Ես շնորհավորում եմ, ողջունում եմ մեր մարզպետին, որ նախագահեց և քաջալերս, ինչու՞ չնայած հովանավորեց այս ծրագիրը, որպեսզի լավագույնս ի կատարածվի։ Ողջունում եմ նաև կրթության նախարարությունը և հատկապես պաշտպանության նախարարությունը։ «Իմ հայրենիքը» թեմայով շարադրություն էր գրել 200-ից ավելի երեխան, նախ դպրոցների մանկավարժների կողմից ընտրվել էին լավագույն 150 աշխատանքները, որից էլ մարզային հանձնաժողովը ամենայն ուշադրությամբ և անկողմնակալությամբ առանձնացրել էր ամենահաջողված 10 աշխատանքները։ Վերջում արդեն ընտրվել էին մրցանակային 3 շարադրությունները։ Առաջին երյակում հայտնվածներին մարզի ղեկավարը հանձնեց պատվոգրեր ու դրամական պարգևներ։ Երկրորդ և երրորդ տեղերը համապատասխանաբար զբաղեցրել են Վանաձորցի դպրոցականներ Տաթև Հակոբյանը և Մարիամ Բարսեղյանը։ Լավագույն շարադրության հեղինակը Կրկին Վանաձորից էր, Ելենա Չեպուսովա։ «Ինձ օգնել է դա միայն ու միայն սերը հայրենիքի հանդեպ, որ ես ստացել եմ իմ ուսուցիչների, իմ դպրոցի, նաև իմ հայրիկի կողմից, որը մասնակցել է Արցախյան ազատամարտին»։ Լոռու մարզպետը պատվոգրեր ու նվերներ հանձնեց նաև լավագույն տասնյակում հայտնված 7 շարադրությունների հեղինակներին։ Այս ամենը կարելի է համարել մայիսյան մեր հաղթանակների տոնակատարությունների տրամաբանական շարունակությունը։ Ոչ մի հաղթանակ, մանավանդ հանուն հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերի հաղթանակը, մշտական չի կարող լինել, եթե չի պաշտպանվում սերունդների կողմից, չի դառնում նրա ստեղծագործական ուժի ակունքը, չի ոգեշնչում մատաղ սերը
սերնդին զորացնելու իր հայրենիքը։ Մատաղ սերնդի ռազմահերենասիրական դաստիարակությանը միտված ստեղծագործական շարադրությունների մրցույթի արդյունքները խոսուն վկայությունն են այն բանի, որ մեր հայրերի ու եղբայրների հաղթանակները արժանավոր ժառանգորդներ ունեն, և այդ հաղթանակները մնայուն են ոչ միայն պատմության էջերում, այլև մեր որդիների ու դուստրերի հոգում։ Որքան կցանկանայի ապրել այն հայրենիքում, որին նախագահը, վարչապետը, նախարարները, մարզպետները, մանկավարժները, հողագործն ու մետալուրգը, գիտնականը, բժիշկն ու արվեստագետը ձեր սերնդից կլինեն, անգեղծացավ Արթուր Նալբանդյանը։ Վերջինիս կարծիքով մրցույթն իսկապես ստացված էր, այն պետք է դարձնել ավանդական։ Քանի որ դպրոցները շատ ակտիվ մասնակցում էին և երեխաների մոտ ոգևորվածություն կար, սա մեզ ստիպեց, որպեսզի մենք այս կարևոր միջոցառումը, շարադրությունների մրցույթը իմ հայրենիքի խորագրով դարձնենք ավանդական։ Լավագույն երեք շարադրությունների հեղինակները բացի մրցանակներից ստացան ևս մեկ նվեր, նրանց շարադրությունները այսուհետ հասանելի են բոլորին մարզպետարանի պաշտոնական կայքեջում։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Հունիսի 1-ին ընթարած Լոռու մարզպետի աջակցությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալությունն ու Ֆորտունա հեռուստաընկերությունը կազմակերպել էին միջոցառումների շարք նվիրված երեխաների իրավունքների պաշտպանության օրվան։ Երեխաների ուրախ ժամանցին ներկա եղել նաև Արթուր Նալբանդյանը։ Վանաձորի Սալյուտ մանկական սրճարանում տոնական միջոցառումների նկարահանումներին մասնակցում էին Վանաձորի խնամքի կենտրոնի, մանկատան և ներառական դպրոցների սաները, նաև հեքիաթների ամենահայտնի ու ամենասիրված հերոսները։ Միջոցառումն ուղեկցվել է ամենատարբեր անակնկալներով, ուղիղ 2 ժամ ավելի քան 80 երեխա միասին զվարճացել են երգ, պար, հյուրասիրություն, դիսկոտեկ, խաղեր և այլն։ Երեխաների համար մեծ անակնկալ էր նաև մարզպետի ժամանումը, վերջինս դատարկաձեռն չէր եկել, բայց մինչ կհանձնվեին Արթուր Նալբանդյանի նվերները, վերջինս շնորհավորեց Լոռեցի երեխաներին գալիք տոնի կապակցությամբ։ Մարզպետարանը իր ամենօրյա ուշադրության կենտրոնում է պահում մեր երեխաների բոլոր հիմնահարցերը, բոլոր այդ խնդիրները, որ առկա է մարզում, և ուզում եմ ձեզ խոստանալ, որ օր-օրի փորձելու ենք յուրաքանչյուր խնդիր, մենք ձեր մանկավարժների, ձեր ծնողների և ձեզ հետ միասին բոլոր այդ խնդիրների լուծումների լինեն։ Առաջին օգտվեմ մեկ անգամ ևս շնորհավորեմ բոլորին և շնորհակալությունը հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր այս միջոցառման մասնակից են դարձել և կազմակերպել։ Շնորհավոր։ Տոնակատարությունների տեսագրությունն ամբողջությամբ եթեր կհերարցակվի Ֆորտունա հեռուստաընկերության եթերում հենց հունիսի 1-ին։ Եթերում մարզպետանի ժամն է, ավարտվեց Լոռու մարզի շախմատի առաջնության եզրափակիչ փուլը, որին մասնակցում էին մարզի տարբեր համայնքների շախմատիստներ։ Արդեն հայտնի է մարզի լավագույն շախմատիստի անունը, պարգևները հանձնել է Լոռու մարզպետ, Լոռու մարզի շախմատի մարզային ֆեդերացիայի նախագահ Արթուր Նալբանդյանը։ Լոռու մարզի շախմատի առաջնության փակման հանդիսավոր արարողությունն է Վանաձորի շախմատի մարզադպրոցի գլխավոր հյուրը, մարզպետ, շախմատի մարզային ֆեդերացիայի նախագահ Արթուր Նալմանդյանն է։ Վերջինս մինչ կհանձներ պատվոգրերը, նախ շնորհավորեց բոլոր մասնակիցներին, քանի որ այս ամենը նախև առաջարվում է մարզի շախմատային լավագույն ավանդույթները վերականգնելու և նոր հաղթանակներ գրանցելու համար։ Այդ ճանապարհին յուրաքանչյուրին ներդրումն է կարևոր, համոզված է Արթուր Նալմանդյանը։ Սպասումները միանշանակ արդարացան, որովհետև Լոռու մարզը շախմատից շատ ուժեղ է և դա բազմիցս ապացուցել է, թե հանրապետական մրցաշարերի ժամանակ, թե հանրապետությունից դուրս տեղի ունեցող մրցաշարերի ժամանակ։ Առաջնությունն անցել է համար մրցապայքարում 9 հնարավորից վաստակելով 7.5 միավոր, հաղթող դարձավ Տաշիրցի Մարկ Բասենցյանը, համապատասխանաբար երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրին Ֆիդեի վարպետ Դավիթ Շահինյանը և Գառնիկ Ներսիսյանը, ովքեր վաստակեցին 6.5-ական միավոր, 4-րդ տեղը զբաղեցրեց դարձյալ Տաշիրցի Վարդան Սահակյանը, իսկ Արշակ Ռամազյանը եզրափակեց մրցանակային հնգյակը, նրանք բոլորը արժանացան մրցանակների։ Եզակի դեպքերից էր, չնայած նույնպես շախմատի տան սան է հաղթողը, բայց Տաշիր քաղաքից է, սա մեզ ուրախացնում է, որովհետև շախմատը զարգանում է ոչ միայն կոնկրետ Վանաձոր քաղաքում, այլ տարածաշրջանի բոլոր քաղաքային և գյուղական համայնքներում։ Մենք այս ուղղությունով դեռ անելիքներ ունենք և շախմատը պետք է դարձնենք մեր ամենօրյա խնդիրներից մեկը։ Առաջին 5 հորիզոնականները զբաղեցրած շախմատիստները մայիսի 28-ին կմեկնեն Ջերմուկ և կմասնակցեն Հայաստանի Հանրապետության առաջնության կիսաեզրափակիչ փուլին։
Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում իրազեկված լինելու ձեր իրավունքը էջն է։ 2006 թվականին կառավարության որոշմամբ առաջին անգամ սահմանվեց սոցիալապես անապահով խավերին, այսինքն ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկված ընտանիքներին ԽՍՀՄ Խնայբանկում ունեցած դրամական ավանդների դիմաց փոխհատուցումների վճարման կարգը։ 2006-2013 թվականներին ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկված հազարավոր ընտանիքներ ստացան իրենց ավանդների փոխհատուցումները, սակայն շատ տարեցներ էլ դեռևս սպասում են փոխհատուցման իրենց հերթին։ 2006 թվականին մեկնարկած փոխհատուցման գործընթացն ավարտելուց հետո կառավարության 2006 թվականին ընդունված որոշման մեջ կատարվեց փոփոխություն եւ 2013 թվականին ընդլայնվեց շահառուների շրջանակը եւ այս անգամ փոխհատուցում ստանալու իրավունք ստացան միջև 1924 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնված ավանդատուների խումբը։ Նույն որոշմամբ տարեցներից բացի փոխհատուցում ստանալու իրավունք ստացան մարտական գործողությունների ժամանակ հաշման դամ դարձած ավանդատուները։ Թումանյանի տարածքային գործակալությունը միջև 1924 թվականին դեկտեմբերի 31-ը ծնված ավանդատուների եւ զինվորական հաշման դամ ավանդատուների թիվը կազմել է 40 մարդ, որոնցից 8-ը մեր հաշման դամ ազատամարտիկներն են, մնացած 32-ը տարեց թոշակառուներ, որոնք որ մինչ օրս դիմել են սոցիալական ծառայություն, այսինքն ունեցել են Խնայբանկում մինչև հունիսի 93 թվականի հունիսի 10-ը սովետական խորհրդային ռուբլով ունեցած ավանդներ, հոսքը այդ շրջանը սահմանի մասին է ժամանակահատվածով։ Կառավարության նոր որոշման համաձայն այս փուլում ավանդների փոխհատուցման գործընթացն իրականացվում է արդեն մինչև 1929 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնված քաղաքացիների համար։ Եթե նախորդ փուլում փոխհատուցման ծրագրում ընդգրկվել են միայն զինվորական հաշման դամները, ապա այս փուլում փոխհատուցում կստանան ընդհանրապես հանրապետության սահմանների պաշտպանության մասնակիցները։ Հիշալ շահառուներին ուղղակի պետք է խնդրենք, որ իրենք նախ դիմեն Խնայբանկի մեր Թումանյան մասնաճյուղ, այնտեղից նրանք պետք է ներկայացնեն գործակալություն համապատասխան տեղեկանքներ 1993 թվականի հունիսի 10-ի դրությամբ ունեցած ավանդների մնացորդի վերաբերյալ, որովհետև հիմքը դա պետք է լինի։ Դրա հիման վրա մենք մեր մոտ արդեն գործընթացը կսկսենք եւ այս առումով ավելացնեմ հետեւյալը։ Մինչև 1920 թվականի ծնված այդ անձինք նախ եւ առաջ ընտանիքները պետք է ներկայանան սոցիալական ծառայություն, հաշվառվեն անապահության գնահատման համակարգում։ Մինչև 1929 թվականը ծնված ավանդատունները պարզևոր տարեցներ են եւ շատերն ունեն առողջական խնդիրներ։ Այս պատճառով շատերը ֆիզիկապես ի վիճակի չեն լինի ներկայանալ թե Խնայբանկի մասնաճյուղ, թե սոցիալական ծառայություն։ Այս դեպքում հարցը կարգավորվում է նոտարական վավերացման միջոցով։ Ավանդատուն այս գործելի ազորում է իր ներկայացուցչին եւս մեկ նորություն։ Մենք եթե կունենանք տարեց թոշակառուներ, որոնց ամուսինները մահացած կլինեն այս պայմանությամբ եւ որոնք կունենան ավանդներ այս չափանիշներով նախատեսված, ուրեմն եւ այդ գումարները, որոնք որ ձեռք են բերվել այդ համատեղ ամուսնական կյանքի ընթացքում այդ խնայողությունները, համապատասխան փաստաթղթի առկայության դեպքում ամուսնության վկայականի հիման վրա մենք կարող ենք այդ մեր շահառուներից եւս իրենց մահացած ամուսնու ունեցած գումարների դիմաց ավանդի գումարների 50%-ի չափով նաև տրամադրել փոխհատուցում։ Այդ նորմը ևս նախատեսված է հիշյալ որոշմամբ։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման հաջորդ հատվածում համայնքային լուրեր։ Անկախության առաջին տարիներից Թումանյան քաղաքում առաջացավ աշխատատեղի խնդիր։ Չէր գործում հրակայուն նյութերի գործարանը, տեքստիլ ֆաբրիկան, որն ապահովում էր քաղաքի բնակիչների զբաղվածությունը։ Տարիներ շարունակ թումանյանցիներն ապրում էին հոնի, մոշի վաճառքով, սայլ տարվա միայն մի քանի ամիսներին։ Նախկին արդյունաբերական քաղաքում աշխատատեղերի խնդիրը փորձում են լուծել փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման միջոցով։ Վերջերս քաղաքում բացվել է կարի արտադրամաս, այսուհետ կգործեն 2 հյուրատներ։
Աշխատատեղերի պակաս եւ հատկապես կանանց զբաղվածության խնդիրը Թումանյանում օրակարգային էր։ Երկարատև նախապատրաստական աշխատանքի եւ դիակոնիա կազմակերպության հետ համագործակցության արդյունքում օրեր առաջ այստեղ բացվել է Հույսի շողկարի արտադրամասը։ Արտադրամասն առայժմ ունի 12 աշխատակից, որոնք անցնում են փորձաշրջան։ Աշխատակիցների մի մասը ոլորտի մասնագետներ են, քանի որ Թումանյանում գործել է տրիկոտաժի ֆաբրիկա։ Պատվերներ արդեն ունենք։ Մեր մանկապարտեզի համար պատվերներ ունենք տակ վերմակներից։ Մերային մի մասը կարել ենք, ես ացույց կտանք ձեզ, սպիտակեղեն անկողնային, նույնպես մեր մանկապարտեզի համար 30 կոմպլեկտից, այնպես որ դա բավականին նորմալ սկզբի համար պատվեր է։ Շատ են լինում նաև անհատական պատվերներ, փոքրիկ արտադրամասը կարող մեքենաների պակաս չունի եւ հետագայում այստեղ կզբաղվեն նաև հագուստի արտադրությամբ։ Ամեն ինչ կարող մեքենաներ ունենք, մենք հետագայում ես նպատակ ունեմ, որ պետք է կարենք ջինսի տաբատներ, մենք պետք է կարենք կուրտկաներ ձմեռային, տակ միջուկով։ Փոքր և միջին ձեռնարկատիրական զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի կողմից 2013 թվականին Թումանյանի տարածաշրջանում անցկացվեցին դասընթացներ և իրականացվեց օթևանատներին աջակցության ծրագիր։ Ծրագրի արդյունքում ֆինանսավորվել են 3 հյուրատներ, որոնցից յուրաքանչյուրը ստացել է 5 միլիոն դրամ։ Հյուրանոցներից մեկը ՓՄԶ-ի ծրագրով բացվել է Օձուն համայնքում, մյուս երկուսը Թումանյան քաղաքում։ Ներկայացել եմ իմ բիզնես ծրագիրը, որը մեծ հավանության արժանացել է։ Ըստ ծրագրի ինձ կառավարության կողմից հատկացել են 5 միլիոն դրամաշնոր, որը ես իմ ծրագրի մեջ ներկայացել եմ որպես գույքի ձեռքբերման գումար, իսկ մյուս կապիտալ վերանորոգումը կատարել ենք մեր միջոցներով, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Այդ ծրագիրը ինձ տվեց մեծ ինքնավստահություն իմ բիզնեսի զարգացման համար, որը մինչև մի այդ վստահություն ինձ մոտ չկար։ Հյուրերին տրամադրվող սննդի մեծ մասը լինելու է սեփական արտադրության և էկոլոգիապես մաքուր է։ Հյուրատան հարևանությամբ ընտանիքն ունի փոքր տնտեսություն։ Առաջիկայում Թումանյան քաղաքում մեկ այլ ծրագրով կբացվի նաև պահածոների փոքրիկ արտադրամաս։ Առաջի արտադրանքը դա Շուշանն է ելնում, իստե քաղաքում, որ ժողովուրդը դերում և վաճառվում է Վանաձոր քաղաքում։ Դրանից հետո գալիս է հոնը, մոշը, պոպոկը, նու անտարային հատապտուղները, պահածոների փոքր արտադրամասը դրա վրա է հիմնվելու, ու խոստացան, որ իրանք բիզնես ծրագիրը կկազմեն ՄԱԿ-ի զարգացման գործակալությունից, կբերեն մեր քաղաքապետի հետ խորհրդակցելուց հետո, երևի այդ գործը կդրվի քաղաքում։ Սակայն անլուծելի է մնում քաղաքի գլխավոր արտադրական ձեռնարկության գործարկման խնդիրը, գոնե շինարական աղյուս արտադրելու նպատակով, ինչը կապահովեր տեղական շուկայի կարիքները և արմատապես կլուծեր գործազրկության խնդիրը Թումանյան քաղաքում։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարտպետարանի ժամ։ Բյուջե վերջին տարիներին կառավարության կողմից իրականացված խրախուսման, ինչպես նաև Լոռու Մարզպետանի հետևողական աշխատանքի արդյունքում բարձրացել է համայնքների եկամուտների հավաքագրման տոկոսը։ Եթե նախկինում բավարար էր համարվում սեփական եկամուտների հավաքագրման 90% մի հաղթահարումը, ապա այժմ պահանջը հարկ ու տուրքերի ամբողջական հավաքագրումն է, ինչը մարզի շատ համայնքներում կարողանում են իրականացնել։ Նախորդ տարի Ստեփանավան համայնքում եկամուտների հավաքագրման պլանը կատարվել է 100%-ով, իսկ այս տարվա առաջին եռամսյակում նախատեսված 75 միլիոն դրամի փոխարեն փաստացի մուտքերը կազմել են 75 միլիոն 90 հազար դրամ։ Ծախսեր են պլանավորվել 77 միլիոն 683 հազար դրամ, կատարվել է 64 միլիոն 342 հազար դրամով ծախսերի պլանը։ Ծախսերի հիմնական մասը ուղղվում է աշխատավարձին։ Քաղաքապետարանի ենթակայությամբ գործում է 9 համայնքային ոչառևտրային կազմակերպություն, որոնց պահպանման նեովում համայնքի բյուջեի 45%-ը, 56 մարդ աշխատում է քաղաքապետարանում, 151 մարդ էլ ոչառևտրային կազմակերպություններում։ Համայնքային բյուջեն գոյատևում է պետական դոտացիայից և սեփական եկամուտներից, թեև համայնքում գործում է արդյունաբերական ձեռնարկություն, սակայն առայժմ համայնքը բնապահպանական տուգանքների մասանումներ չի ստանում։ Համայնքի կողմից մշակվում է ծրագիր, որի ուղղությամբ արդեն աշխատանքները սկսված են, որպիսի համայնքը ստանա նաև բնապահպանական վճարներ։ Արդեն քաղաքապետը հանձնարարել է, դե քաղաքապետը ընդամենը մեկ տարի է, դրա համար արդեն այդ ուղղությամբ էլ է նա միջոցներ ձեռնարկում, և կարծում եմ մենք 15 թվականին նման ծրագրեր կբերենք։ Ստեփանավանում Օրհուս կենտրոնը գործում է 2008 թվականից, որը պարբերաբար բարձրացնում է Ստեփանավանի բնապահպանական գումարների հատկացման խնդիրը։ Ականատեսենք, որ բազմիցս այդ հայքանքը աղտոտել է մեր պարծանք, մեր հանգստավայր ձորագետը։
եւ մենք բազմիցս պահանջել ենք ՍԱԳԱՄԱՐՓԲ-ից նախկին տնօրինություններ դեր պահանջել ենք որ եթե նա աղտոտել է նախ իրավունք չունի աղտոտել իսկ եթե աղտոտել է ուրեմն պետք է ինքը դրա փոխարեն ինչ-որ բնավճարներ մուծի քաղաքապետարանին կամ չգիտեմ ինչ կազմակերպությանը որն է ճիշտ մեր երկրում որը այդ միջոցները ուղի մեր տարածքի մեր քաղաքի բնապահպանության զարգացման համար համայնքային բնավճարների հատկացման հարցը դեռևս լուծված չէ սակայն Մանյա Մելիքջանյանը նշում է որ կարողացել են լուծել այլ կարևոր խնդիր ընկերությունը հերացրել է հանքանյութի թափոնները որը թափված էին Արմանիսի դպրոցի շենքի տարածքում Մանյա Մելիքջանյանի խոսքով բնական միջավայրի վրա արդյունաբերական ձեռնարկության վնասը մեղմելու գործում ձեռնարկությունը պետք է լուրջ քայլեր ձեռնարկի օրինակ քաղաքապետարանի միջոցներով Ստեփանավանում իրականացվում են կանաչապատման աշխատանքներ որինս նրա քաղաքապետարանից բացի պարտավոր է մասնակցել նաև ՍԱԳԱՄԱՐ ընկերությունը իսկ քաղաքապետարան ու ասում են որ ակտիվ համագործակցություն կա ՍԱԳԱՄԱՐ ընկերության հետ Մերիկոլոլյան Գևոր Քոչինյան մարզպետարանի ժամ Շարունակում ենք թողարկումը բնապահպանական Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում 2 տարի է գործում է ATP ուսումնական կենտրոնը։ Այցելուները կենտրոնում լրացնում են բնապահպանության վերաբերյալ իրենց տեսական ու գործնական գիտելիքները։ Կենտրոնը համագործակցում է Լոռու և Տավուշի մարզերի դպրոցների հետ, վերապատրաստում է էկոլոգիա առարկայի ուսուցիչներին։ Ուսումնական կենտրոնը տարվա ընթացքում միայն Լոռու մարզից ընդունում է 15-ից ավելի աշակերտական խումբ։ Աշակերտները ծանոթանում են բնապահպանական խնդիրների, դրանց լուծման հնարավոր ուղիների և կյանքում կիրառելի դարձնելու ուղիների հետ։ Ուսումնական կենտրոնը հյուրընկալել էր Լոռու մարզի Լերմոնտովո համայնքի միջնակարգ դպրոցի աշակերտներին։ Այս դպրոցի յուրահատկություններից մեկն այն է, որ այստեղ կողքի սովորում են հայ եզդի և մուլական երեխաներ։ Ունենք բնապահպանական մեծ խնդիրներ, և այս խնդիրների լուծումը միայն մեծերի հետ չեն կարող կատարել, և հույս ունենք, որ աշակերտներն ինչ-որ չափով կօգնեն մեզ այդ խնդիրների լուծումը տալ։ Նախատեսված էր ուսումնական պարապմունքն անցկացնել կենտրոնի մերձակապուրակում, սակայն անձրևային եղանակը մասամբ խանգարեց, թեև երեխաներն իրենց դպրոցի անունից սարտ ընկեցին կենտրոնի հյուրընկալվողների պուրակում, մուլտֆիլմեր ու սոցիալական գովազդներ դիտեցին, զինվելով բնապահպանական նոր գիտելիքներով։ Մենք այս ակումբում սովորեցինք, որ պետք չէ աղտոտել բնությունը, այլ պահպանել մեր բնությունը։ Ես այս ակումբից սովորեցի, որ այդ տոպրակները, շշերը պետք է վերամշակվի և ստանալ, օրինակ, հագուստ, պայուսակ և այլ։ Ուսումնական կենտրոնն իր գործունեությամբ նպաստել է եւ համայնքն այսօր ունի ակտիվ գործող էկոակումբ, որը իր աշխատանքները տանում է եւ աղբահանության աշխատանքներ են կատարում, ծառատունք են կատարել։ Աննե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Բնակարանաշինություն Շիրակամուտ համայնքում բնակարանաշինության առաջին տարում 143 շահառուներից 100 ընտանիքների բնակարանի խնդիրը լուծվել է։ Նրանց մի մասը ստացել է փոխհատուցում, մյուս մասի առանձնատները կառուցված են և հանձնված շահագործման, սակայն կան ընտանիքներ, որոնց բնակարանային խնդիրը դեռևս լուծված չէ։ Շուրջ 75 ընտանիք դեռևս վագոն տնակում է բնակվում։ Սրանք այն ընտանիքներն են, որոնք փաստաթղթերի բացակայության պատճառով են դուրս մնացել ծրագրից, կամ այսպես կոչված բաժանված և նորաստեղծ ընտանիքներ են, որոնք բնակարան չեն կորցրել, սակայն բնակարանի կարիք ունեն։ Անօթևանների ծուցակով ընդգրկվածներին ապահովել է, որ ապահովում է։ Բայց կան բնակիչներ, որ ասենք մի ինչ-որ փաստաթղթային խախտումներ եղել, այսինքն փաստաթղթերը չի բավարարել պահանջներին, ոչ թե չի ներգրավել, պահանջներին չի բավարարել, մարդիկ մնացել են դուրս և այսօր վագոն տնօրինում ապրողներ ունենք։ Մինաս Վարդանյանի առանձնատան շինարարությունը դեռևս ավարտված չէ։ Հարևանությամբ կառուցվում է որդու բնակարանը։ Երկու առանձնատան նկուղային հարկերն էլ կառուցել են ռուս շինարարները, որոնց կիսատ թողած շինարարությունը շարունակվել է պետական բնակարանաշինության ծրագրով։ Օրեր առաջ ուժեղ քամիների պատճառով վնասվել էր տանիքը, սեփական ուժերով նորոգել են, սակայն անավարտ մնացած բնակարանը կարող է կրկին տուժել քամիներից։ Իմ տղես գնացել ենք փեդե քաշե համամլու սպիտակում։ Բերել իրա ձեռով ինքն է հավատես գրիշը։ Երկրորդ անգամ։ Նարինե Մանգասարյանի երիտասարդ ընտանիքն ապահոված է բնակարանով։ 2 տարի առաջ կառուցված առանձնատան պայմաններն անհամեմատելի են նախկին կացարանի պայմանների հետ։ Դե այն ժամանակ ինչքան էլ վառելիք վառեիր, տունը այդքան չէր տաքանա, բայց հիմա վառում ես, գիտես որ տաքա։ Փոքր է 5 անց, մի փոքր է այս դոմիկի չափ, կարելի ասել։ Դե հիմա է 3 սենյակ, նորմալ է։
Նախորդ տարի շիրակամուտում գազիֆիկացման աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են։ Երեք ծրագիր է իրականացվել, որի արդյունքում գազը հասել է բոլոր թաղամասեր։ Գյուղը սակայն ունի ջրամատակարարման խնդիր։ Ներքին ցանցը, որ գյուղապետարանին է պատկանում, մաշված է և բազմաթիվ խնդիրներ է առաջացնում։ Ամեն տարի մեր ուժերով ինչ-որ չափով մենք հնարավորություն ունենանք վերանորոգում ենք, ասենք հողագաշարից ինչ-որ հատված դեռ փոփոխում ենք, բայց ամեն դեպքում դեռ խնդիր կա։ Եթե մենք հնարավորություն ունենանք մայր գծերը լրի վերանորոգենք և այդ բասերն անընդհատ նորմալ վիճակով պահենք, լրի գյուղը կպավարարվի։ Հրատապ 5-րդ ծրագրով նախատեսվում է մեկ փողոցի ջրագծերի նորոգում և մայր ջրագծի շուրջ 1 կիլոմետր առավել վնասված հատվածի նորոգում։ Ակումբից խմելու ջուրը գյուղ հասցնելու համար կառուցված է 15 կիլոմետր ջրագիծ, որն ամբողջությամբ նորոգման կարիք ունի, իսկ 2012 թվականին գյուղում կառուցվել է նոր ջրամբար։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։